Պարոն Թորոսյան, խնդրում եմ տեղեկատվություն տվեք, թե ինչ իրավիճակ ունենք կորոնավիրուսի կանխարգելման ուղղությամբ տարվող աշխատանքների մասով։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բոլոր միջոցառումները, ինչ վերջին անգամ մենք պայմանավորվեցինք հանձնաժողովի նիստի ժամանակ, շարունակվում են իրականացվել։ Սահմանային հսկողությունից սկսած, վերջացրած ներսում հսկողություն այն պացիենտների, որ այն քաղաքացիներ, որոնք որ հնարավոր է ունենան սիմպտոմներ, եւ նաեւ, ինչպես գիտեք, ունենք մեկ հաստատված դեպք, որ գտնվում է մեր ինֆեկցիոն հիվանդանոցում, եւ 31 մեր քաղաքացիներ, որոնք որ հատուկ մեկուսացված պայմաններում հիմա ապրում են Ծաղկաձորում։ Բոլորի ինքնազգացողությունը եւ առողջությունը կարող եմ ասել, որ լավ է։ Որևէ գանգատ, որևէ մեկը չունի, այդ թվում մեր հաստատված պացիենտը։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ 3 հետ ազոտել ենք նրա կնոջը, որի մոտ կրկին հերկվել է հիվանդության առկայությունը։ Այսինքն ինքը համարվելով այո վարակիչ հիվանդություն, նույնիսկ մեր սեփական փորձով տեսնում ենք, որ շատ վարակիչ չէ, այսինքն համատեղ բնակվող մարդկանց մոտ հնարավոր է, որ չհանդիպի։ Մինչ օրս կատարվել է 162 նմուշ, ամեն օր էլի կատարվում են նմուշառումներ եւ նոր դեպքեր ի հայտ գալու դեպքում իհարկե կհայտնենք դրա մասին։ Կարող եմ ասել, որ ամեն ինչ վերահսկելի է եւ հանրապետությունը կարող է իր բնականոն կյանքով ապրել։ 160 դեպք ասցիք, բայց այդ որ ժամանակաշրջանում։ Այդ հունվարից սկզբից, այսինքն ամբողջ ժամանակաշրջանը, հունվարի վերջից։ Խոսքը 162 նմուշառման մասին է, որոնցից ընդհանրապես մեկն է եղել բացասական, դրական մինչև հիմա մնացած բոլորը բացասական են եղել։ Շատ լավ, իսկ Golden Palace-ի ժողովուրդը ապահոված են ամեն ինչով։ Ամեն ինչով, պարոն վարչապետ, կենսական եւ ոչ միայն կենսական, այլև գրքեր, ինտերնետ, հեռուստատեսություն։ Իսկ ինչքան են իրենք դեռ մնալու այնտեղ։ 14 օր հաշված մեկուսացման օրվանից, այսինքն մինչև մարտի 14-ը։ Ու հույս ունենք, որ որևէ մեկի մոտ իհարկե չի հայտնաբերվի եւ բոլորը կվերադառնան տուն։ Շատ լավ։ Թեմայի հետ կապված հարցեր ունեք, հարգելի գործընկերներ։ Չկան հարցեր։